Maria Zakharova-ն արձագանքել է Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարություններին, հասելով, որ անընդունելի են Հայաստանի իշխանությունների կողմից հնչող մեղադրանքները, թե ՀԱՊԿ-ը չի կատարել իր պարտավորությունները, հիշեցնելով, որ հայկական կողմի ցանկությունն է եղել 2022 թվականի սեպտեմբերին Հայաստան ուղարկել դիտորդական առաքելություն, որն էլ արվել է։ Տարածաշրջանում առկա անկայունության մեջ մեղավորությունը ՀԱՊԿ-ինը չէ, և չնայած այս ամենի, Հայաստանը շարունակում է մնալ սույն կառույցի լիիրավանդան։ Փետրվարի 28-ի առավոտյան տեղ գյուղի հատվածում ադրբեջանցի զինծառայողն անցել է հայկական տարածք։ Պաշտպանության նախարարության զինծառայողները նրան վնասազերծել են։ Տեղ համայնքի ավականու անդամ Արգամ Հովսեփյանը ԶԼՄ-ներին ասել է, որ երկու ադրբեջանցի զինծառայողներ են եղել, նրանցից մեկը հետ է փախել, մյուսին գտել են հայ պայմանագրայինները։ Հովսեփյանի պնդմամբ գիշերվանից ադրբեջանական մոտակա դիրքում անհանգիստ է եղել, ենթադրաբար ներքին վեճ է եղել, հավանաբար այդ պատճառով էլ երկու զինծառայողները փախել ու հայտնվել են հայկական կողմում։ Փետրվարի 28-ին մահացել է ԽՍՀՄ նախարարների խորհրդի ղեկավար Նիկոլայ Ռիշկովը, նա 94 տարեկան էր։ Ռիշկովն արժանացել է Հայաստանի ազգային հերոսի կոչման 1988 թվականի դեկտեմբերի 7-ին Սպիտակի երկրաշարժի հետևանքների վերացման աշխատանքները ԽՍՀՄ մասշտաբով համադրելու և տուժածներին օգնություն ցույց տալու համար։ Նա միջազգային ասպարեզում հանդես է եկել հայ-նպաստ ելույթներով, կարևորելով Հայաստան-Ռուսաստան ռազմավարության անհրաժեշտությունը։ Ստեփանակերտում քանդվել է հայկական ծագումով մեծանուն ֆրանսիացի շանսոնիեի Շարլ Ազնավուրի Կիսանդրին։ Հուշարձանն նավիրելուց հետո ազերի վայրագները հրապարակել են լուսանկարներ և որպես վանդալիզմի արդարացում նշել այն, որ Ազնավուրը կենդանության օրոք այցելել է Արցախ առանց Բաքվի թույլտվության։ Նայած այն հանգամանքին, որ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը շատ հստակ հայտարարել է, որ ինքը չի մասնակցել Զվարթնոց օդանավականից ռուս սահմանապահների դուրսբերման հարցի քննարկմանը, արտահայտում է իր անձնական կարծիքը։ Այս մասին ասել է Մարիա Զախարովան։ Նա վստահորեն հայտարարել է, որ իրենք անօրինական գործողություններ չեն կատարել և միշտ հարգում են ինքնիշխան պետությունների ազգային օրենսդրությունը։